Նիկոլ Փաշինյանն ունի շուրջ 10 օգնական խորհրդականներ, որոնց հենց պաշտոնի անունն ասում է՝ ինչ պետք է անեն։ Հետաքրքիր է, ամեն անգամ, երբ նա դերասանի վարպետության դասեր է տալիս խորհրդարանում, իր խորհրդականները ի՞նչ են ասում։ Ամբողջ արարողակարգի բաժին ունի, որ զբաղվում է հագուստով, դիզայնով, վարվեցողության կանոններ է սովորեցնում, երևի թե սովորեցնում են։ Եթե սովորեցնում են, նրան ի՞նչ են ասում։ Facebook-յան, YouTube-ի, TikTok-ի փորձագետների խումբ ունի, մի հոգի չէ, երկու հոգի չէ, խմբեր են, թիմեր են։ Նրանք ի՞նչ են ասում։ Ասում են՝ հա, լավ ա, լավ դիտում ես հավաքում, հա։ Դիտում հավաքելու լիքը ուրիշ ձևեր էլ կան։ Էնքան մարդ կա տկլորանում է դիտում հավաքելու համար։ Մի հատ հələ վերլուծություն արեք։ Այսօր ամբողջ օր Ազգային ժողովից խոսել է, լաչառությունը դրել է, պարել է, սաղ արել է։ Խնդրում եմ, ուսումնասիրեք։ Լրատվամիջոցներս կտրել դրել ենք ելույթները, ամբողջ համացանցը ծաղրում է դրա պահվածքը։ Լավ, իսկ ինչի՞ է ծաղրում։ Շատ պարզ, որովհետև այլ բան էլ չկա անելու։